եղբայրներ, քույրեր, ուզում էի լսենք Եսայի մարգարեության երկրորդ գլխի համար 10 եւ 11-ը։ Եսայի երկրորդ գլուխ 10 եւ 11։ Մտիր ժայռի մեջը եւ հողումը թակ կաց Տիրոջ ահավորության երեսից եւ նրա վեհափառության մեծությունից։ Մարդուս ամբարտավան աչքերը պիտի խոնարհին եւ պիտի իջնէ մարդկանց հպարտությունը եւ միայն Տերը կբարձրանա այն օրը։ Սա խոսում է վերջին օրերի մասին, երբ որ Աստված երկիրը մաքրի ամբարիշտներից եւ իր երկրի վրա հաստատելիք հազարամյա թագավորությունից առաջ այս խոսքերը պետք է կատարվեն։ Մարդուս ամբարտավան աչքերը պիտի խոնարհվեն եւ պիտի իջնե մարդկանց հպարտությունը եւ միայն Տերը կբարձրանա այն օրը։ Սիրելիներ, Աստծո կամքն է, Աստծո խորհուրդն է, որ մեր ամենքի կյանքում, մեր ամենքի սրտում ինքը բարձրանա։ Եսայի մարգարեության մեջ լսում ենք, սիրելիներ, Եսայի մարգարեության համար 14 գլխում, այնտեղ խոսում է աղյուսակի մասին, սատանայի մասին, իր ամբարտավանության մասին, որ ուզեցավ Աստծուն հավասար լինել, իր աթոռը Աստծո աթոռին հավասար դնել։ Այնտեղ ասում է, սիրելիներ. Ինչպես վայր ընկար երկնքից, ով առավոտը ծագող աղյուսակ, ու կտրվեցիր, գետին ընկար, ով ազգեր նկուն անողդ։ Բայց ինքդ ասել էիր քո սրտում. «Վեր կելնեմ երկինքը, Աստծո աստղերից բարձր կդնեմ իմ աթոռը, կնստեմ աստվածների ժողովի սարի վրա հյուսիսի ծայրերումը։ Վեր կելնեմ ամպերի բարձրությունների վրա ու Բարձրելոյին կնմանվիմ, բայց դու դժոխքն ես իջել գուբի խորխորատները»։ Այստեղ խոսում է աղյուսակի, այդպես ասած, Աստծո հրեշտակապետի անկման մասին, որ ուզեցավ նմանվել Աստծուն, իր աթոռը Աստծո աթոռին հավասար դնել, բայց այստեղ տեսնում ենք Աստծո խոսքը ինչ է ասում, սիրելիներ. «Ինչպես վայր ընկար երկնքից, ով առավոտը ծագող աղյուսակ»։ Եվ հետո. «Բայց դու դժոխքն ես իջել գուբի խորխորատները»։ Ուրեմն աղյուսակի, Աստծո հրեշտակապետի ամբարտավանությունը, հպարտությունը ունեցավ այդ հետևանքը, սիրելիներ։ Եւ այդ մասին Եզեկիելի գրքում նույնպես ասում է, Եզեկիելի գրքում խոսում է Տյուրոսի մասին, որ այդպես կարելի ասել սատանի հոգով լցված ամբարտավանության մեջ էր։ Եզեկիելի մարգարեության 28-ի 2-ում ասում է. «Մարդու որդի, ասիր Տյուրոսի իշխանին, թէ այսպես է ասում Տեր Եհովան, որովհետեւ սիրտդ հպարտացաւ եւ ասեցիր. «Ես Աստված եմ, Աստծո աթոռի վրա նստած եմ ծովի միջումը», բայց դու մարդ ես եւ ոչ թէ Աստված, թէեւ դու քո սիրտը Աստծո սրտի տեղ ես դրել»։ Եվ 6-րդ խոսքում նորից ասում է. «Սրա համար այսպես է ասում Տեր Եհովան, որովհետեւ դու քո սիրտը Աստծո սրտի նման շինեցիր, դրա համար ահա ես քեզ վրա պիտի բերեմ օտարներին, ազգերի բռնաւորներին, եւ նրանք պիտի հանեն իրանց սրերը քո իմաստության գեղեցկության վրա եւ պիտի ապականեն քո գեղեցկությունը։ Քեզ գուբը պիտի գցեն, եւ դու պիտի մեռնես վիրավորվածների մահով ծովի մեջ։ Միթէ ասելու ես սպանողների առաջին. «Ես Աստված եմ», քանի որ դու մարդ ես եւ ոչ թէ Աստված, քեզ սպանողների ձեռքին։ Անթլփատների մահով պիտի մեռնես, օտարների ձեռքով, որովհետեւ ես խօսեցի, ասում է Տեր Եհովան»։ Այո, այստեղ, սիրելիներ, Տյուրոսը, այս ազգը, այս ժողովուրդը ամբարտավան էր, հպարտացած էր եւ իրան Աստված էր կարծում, եւ Աստված ասում է, թէ իր վերջը, վախճանը ինչպիսին պէտք է լինի։ Մենք ծնվել ենք, այս աշխարհ ենք եկել Աստծո համար։ Կյանքը Աստծուն ունենալն է։ Եւ Աստծո կամքն է, սիրելիներ, որ մեր կյանքում ինքը բարձրանա, որ մեր կյանքում ինքը երևա, որ մենք ամբողջովին Աստծո առջեւ խոնարհված լինենք։ Եւ Գիրք Ծննդոցում 3-րդ գլխի 4-րդ, 5-րդ խոսքերում լսում ենք սատանայի մղումը մարդուն, մարդուն հրապուրեց, մարդուն խաբեց, որ եթե Աստծուն անհնազանդ գտնվես, Աստծո պատվերից, Աստծո խոսքից ելնես, Աստծուն մերժես, ոչ թե կմեռնես, այլ Աստծո պես կլինես, իմանալով բարին եւ չարը։ Սատանան չարը մարդուն մղեց ամբարտավանության, եւ մարդը անհնազանդ գտնվեց, Աստծուն մերժեց եւ Աստծո փառքից ընկավ։ Աստծո գործը մեր մեջ, ամեն մեկիս կյանքում սա է, սիրելիներ, որ մենք իր առջեւ խոնարհված լինենք, որ մեր մեջ ինքը երևա, ինքը բարձրանա։ Այ Աբրահամի պատմության մեջ լսում ենք, Աբրահամը անզավակ էր եւ Աստված 100 տարեկան հասակում զավակ պարգեւեց, Իսահակին պարգեւեց։ Իհարկե, այդ ընտանիքում մեծ ուրախություն էր, բայց մի կարևոր բան, սիրելիներ, Աստծո կամքն էր, որ Աբրահամի սիրտը միշտ իր հետ լինի կապված։ Եւ երբ որ Իսահակը ծնվեց, մեծանում էր, հասակ էր առնում, Աստված այդպես կարծես թե անհանգստացած էր, եւ Աստված Աբրահամին ասեց, որ Իսահակին զոհ պէտք է անի, իրան պէտք է զոհաբերի։ Ինչի համար, սիրելիներ, Աստծո անհանգստությունը սա էր, որ Աբրահամի սրտում միայն ինքը բարձրանա, Աստված բարձրանա, ոչ թե Իսահակը։ Չէ, եւ այդ դրա համար Ավետարանում էլ կարդում ենք, Տեր Հիսուսը ասում է. «Եթե մեկը հայրը, մայրը, աղջիկը, տղան ինձնից ավելի է սիրում, ինձ արժանի չէ»։ Աստված ասել է, որ ես եմ քո Եհովա Աստվածը, որ քեզ Եգիպտոսի երկրից հանեցի, քո համար կուռքեր չշինես ոչ մի բանի նմանությամբ, ոչ երկրի վրա եւ ոչ երկնքի տակ, եւ ոչ ինչ-որ մի բանի նմանությամբ։ Նրանց դու չերկրպագես, որովհետեւ ես եմ քո Աստվածը, ես մի նախանձոտ Աստված եմ, որ այդ բանին երբեք չեմ հանդուրժելու։ Աստված ուզում է, որ մարդը ամբողջովին իրան սիրի, իրան պաշտի, որովհետեւ մարդը այդ բանի համար է ծնված։ Եւ այդ դրա համար, սիրելիներ, լինում է, որ մարդու համար կուռք հանդիսանում է անձը, ասենք, իր զաւակը, իր կինը, իր թոռը եւ այլն եւ այլն։ Սա Աստծո համար անհաճելի է։ Եւ դրա համար Աստված Աբրահամին ասեց. «Քո որդին Իսահակը իմ համար զոհ պէտք է մատուցես լեռներից մեկի վրա, որ ես քեզ ցույց կտամ»։ Աբրահամի համար շատ դժվար էր։ Աբրահամը հրաժարեց եւ արդեն այն պահին, որ Իսահակին պէտք է զոհ աներ, Աստված ձեռքը մեկնեց եւ իրան չթողեց այդ բանը անելու, որովհետեւ Աբրահամի սրտում ամեն բան շիտկված էր։ Եւ, սիրելիներ, նաեւ յիշենք այն դրվագը, երբ որ Դավիթը հաղթել էր հսկային, հսկա Գողիաթին, որի երեսից վախենում էին եւ Սաւուղ թագաւորը եւ ամբողջ Իսրայելի որդիները, հաղթեց Դավիթը Գողիաթին, սպանեց, եւ Իսրայելի աղջիկները եւ կանայք երգ էին երգում. «Հազարները Սաւուղին եւ բիւրերը Դավթին»։ Իհարկե, ինքը Դավիթը մարդ էր, սիրելիներ, լսում էր այդ, լսում էր, թե ժողովուրդը իրան ինչպես էր մեծարում, լսում էր, եւ իր մեջ ինչ-որ մի բան էր կատարվում։ Եւ դա իր համար շատ, շատ վատ էր, շատ վտանգավոր էր, բայց Աստված իրան շտկեց, Աստված իրան շտկում էր։ Եւ երբ որ Սաւուղի երեսից ինքը փախնում էր, ինքը գնաց Գեթի Աքիս թագաւորի մոտ, եւ Աքիս թագաւորը, երբ որ լսեց, որ իր երկիրն է եկել Դավիթը, ասում էր. «Սա չէ՞ Դավիթը, որի համար Իսրայելում աղջիկները եւ կանայք երգում էին, որ Սաւուղը իր հազարներին զարգեց եւ Դաւիթ իր բյուրավորներին։ Եւ Դաւիթը այստեղ շատ վախեցաւ, հասկացաւ, որ Սաւուղը իրան ճանաչում է, որ Անկուսը իրան ճանաչում է, եւ ինչ արեց, սիրելիներ։ Գրված է երրորդ Թագաւորաց, առաջի Թագաւորաց առաջի գլխի համար 12-ից։ Եւ Դաւիթը այս խօսքերը դրաւ իր սրտի մէջ եւ Գեթի թագաւորի Անկուսի երեսից շատ վախեցաւ։ Մինչեւ այդ չէ, իր հոգու խորքում կարծես ինքը ուրախանում էր, շոյվում էր, լաւ էր զգում, որ այդ երգն էր երգում իր համար, բայց հիմա վախեցաւ։ Եւ նրանց առաջին իր կերպարանքը փոխեց, նրանց ձեռքի տակ իրան խելագար ձեւացրեց, դռների փեղկերի վրա նշաններ էր գծում եւ լորձանքները ծորեցնում էր իր մորուքի վրա։ Իրան Դաւիթը ձեւացրեց գիժ, խելար, խելագար։ Եւ մենք տեսնում ենք, սա ինչի համար եղաւ, սիրելիներ, Աստուած իրան խոնարհեցնում էր եւ Աստուած աշխատանք էր տանում, որ իր Դաւիթի կյանքում միայն ինքը բարձրանա։ Եւ Հովհաննէսի աւետարանում կարդում ենք, սիրելիներ, Հովհաննէսի աւետարանի երրորդ գլխում է գրված այդ մասին, երրորդ գլխի 25 խոսքից. «Արդ Հովհաննէսի աշակերտները հրեաների հետ վէճ ունեցան մաքրության համար։ Եւ Հովհաննէսի մօտ եկան եւ ասին նրան. «Ռաբի, նա որ Յորդանանի այն կողմումն էր քեզ հետ, այսինքն Յիսուսը, որի համար դու վկայեցիր, ահա նա մկրտում է եւ ամէնքը նրա մօտ են գալիս»։ Հովհաննէսը պատասխանեց եւ ասեց. «Մարդ չի կարող ոչինչ վեր առնել, եթէ երկնքից տրուած չլինի նրան»։ Այստեղ, սիրելիներ, Հովհաննէսին աշակերտները պատմում են, որ Յիսուսի մօտ են գնում ամէնքը եւ այնտեղ մկրտվում են։ Իհարկե Յիսուսը չէր մկրտում, աշակերտներն էին մկրտում։ Եւ Հովհաննէսը այդ խոսքերը ասեց. «Մարդ չի կարող ոչինչ վեր առնել, եթէ երկնքից տրուած չլինի նրան։ Դուք ինքներդ վկայում էք ինձ համար, որ ասի ձեզ, թէ ես Քրիստոսը չեմ, այլ ես նրա առաջից ուղարկուած եմ։ Հարսը ունեցողն է փեսան, բայց փեսայի բարեկամը, որ կանգնած է եւ լսում է նրան, ուրախութիւնով ուրախանում է փեսայի ձայնի համար։ Արդ իմ այս ուրախութիւնը լցուած է»։ Ասենք արեւելքի ժողովուրդների մեջ դա այդպես էր, սիրելիներ, որ հարսանիքի պատրաստության համար հիմնական գործը անում էր փեսայի բարեկամը։ Ամեն ինչ ինքն էր անում, ինքն էր պատրաստում։ Հարսանիքն ինքն էր պատրաստում, սկզբում կարծես ինքն էր երևում, բայց այդ բոլորը անում էր փեսայի համար։ Եվ երբ որ բոլորը անում էր, արդեն երևում էր փեսան։ Եւ դրա համար Հովհաննէսը ասում է. «Հարսը ունեցողն է փեսան, բայց փեսայի բարեկամը», ինքը փեսայի բարեկամն էր, որ կանգնած եւ լսում է նրան, ուրախութիւնով ուրախանում է փեսայի ձայնի համար, արդ իմ ուրախութիւնը լցուած է։ Այո, Հովհաննէս Մկրտիչը փեսայի համար վկայում էր, Յիսուսի համար վկայում էր, որ ինքն է Աստծո գառը, որ վերցնում է աշխարհի մեղքը։ Փեսայի համար վկայում էր, որ արժանի չէ խոնարհվելու եւ իր կոշիկի կապերը արձակելու, որ նա իրանից շատ մեծ է։ Եւ ասում է. «Արդ իմ այս ուրախութիւնը լցուած է»։ Եւ հետո 30 խոսքում. «Նրան պէտք է աճել եւ ինձ փոքրանալ։ Վերեւից եկողը ամենից վեր է, երկրից լինողը երկրիցն է եւ երկրիցն է խօսում, երկնքից եկողը ամենից վեր է։ Ինչ որ տեսաւ եւ լսեց, նա է վկայում, եւ նրա վկայութիւնը ոչ ոք չի ընդունում։ Նրա վկայութիւնը ընդունողը կնքեց, թէ Աստուած ճշմարիտ է»։ Հովհաննէս Մկրտիչ ասում է. «Նրան պէտք է աճել եւ ինձ փոքրանալ»։ Այ հոգեւոր կյանքում աճելը հենց սա է, սիրելիներ, սրանում է կայանում, որ մենք պէտք է փոքրանանք, ցածրանանք, եւ Աստուած մեր կյանքում պէտք է աճի, պէտք է բարձրանա, նրան պէտք է աճել եւ ինձ փոքրանալ։ Իհարկե, սիրելիներ, Հովհաննէս Մկրտիչը նա եզակի անձնաւորութիւն էր։ Նա ամենամեծ մարգարեն էր, ինչի համար, որովհետեւ երկնքից իրան էր հանձնարարուած, որ Մեսիայի մասին վկայի։ Եւ ինքը Մեսիայի մասին վկայում էր։ Ոչ թե իր անձն էր քարոզում, այլ ինքը քարոզում էր Քրիստոսին։ Եւ նման ձևով, սիրելիներ, նույնը մենք լսում ենք Պողոսի մասին։ Պողոս առաքյալը իր համար ասում էր. «Ոչ թե մեր անձերն ենք մենք քարոզում, այլ Տեր Հիսուս Քրիստոսին եւ մեզ էլ որպես իր ծառաները»։ Ոչ թե մեր անձերն ենք քարոզում, այլ Տեր Հիսուս Քրիստոսին։ Եւ սրանով ինչ երևում, սիրելիներ, որ Պողոսի համար ամենաբարձրը Տեր Հիսուս Քրիստոսն էր։ Նրան պետք է աճել եւ ինձ փոքրանալ։ Եւ Գաղատացիս թղթի 2-րդ գլխի վերջին խոսքերում լսում ենք, այնտեղ Պողոս առաքյալ ասում է. «Ես օրենքով մեռա օրենքին, որ Աստծուն կենդանի լինեմ, խաչ ելա Քրիստոսի հետ։ Եւ հիմա ոչ թե ես եմ ապրում, այլ իմ մեջ ապրում է Քրիստոս։ Ոչ թե ես եմ ապրում, այլ իմ մեջ ապրում է Քրիստոս»։ Այս սա է աստվածապաշտությունը, սիրելիներ։ Ոչ թե ես եմ ապրում, այլ իմ մեջ ապրում է Քրիստոս։ Սա խոսում է այն մասին, որ Պողոսը ապրում էր անձնուրաց կյանք, իրան մերժած էր։ Տերն ասում է. «Եթե մեկ ուզում իմ ետևից գալ, թող իր անձը ուրանա, իր խաչը վերցնի եւ իմ ետևից գա»։ Աստծո աշխատանքը մեր մեջ, Աստծո կամքը մեր համար սա է, եղբայրներ եւ քույրեր, որպեսզի մեր մեջ Տերը բարձրանա, մենք փոքրանանք, մենք ցածրանանք, մենք ոչինչ երևանք, Տերը մեր մեջ բարձրանա։ Եւ դրա համար Եսայի մարգարեության մեջ ասում է. «Մարդուս ամբարտավան աչքերը պիտի խոնարհվին եւ պիտի իջնեն մարդկանց հպարտությունը, եւ միայն Տերը կբարձրանա այն օրը, որովհետեւ Զորաց Տերը մեկ օր ունի ամեն ամբարտավանության ու բարձրության դեմ եւ ամեն հպարտացածների դեմ, եւ նրանք պիտի ցածրանան»։ Զորաց Տերը մեկ օր ունի։ Այդ օրվա մասին կարդում ենք նույն Եսայի մարգարեության 13-րդ գլխի 9-րդ խոսքում։ Այդ մեկ օրվա համար ասում է, որ օրն է. «Ահա գալիս է Տիրոջ օրը, անգթություն, ցասումն եւ բարկության բորբոքումն, որ երկիրը ավերակ անէ եւ նրա մեղավորներին բնաջինջ անէ նրանից, որովհետեւ երկնքի աստղերը եւ նրա աստեղատները իրանց լոյսը չեն տալու, արեգակը դուրս չի գալու, խավար է լինելու եւ լուսինը չի ցոլացնելու իր լոյսը։ Եւ ես պիտի պատժեմ աշխարհքը չարության համար եւ ամբարիշտներին իրենց անօրենության համար, եւ ես պիտի դադարեցնեմ հպարտների ամբարտավանությունը ու բռնավորների գոռոզությունը պիտի ցածրացնեմ, եւ մարդուն մաքուր ոսկուց ավելի պատվական պիտի անեմ եւ հողեղենին Ոփիրի գանձից։ Սրա համար սարսեցնելու եմ երկինքը եւ երկիրը սասանելու է իր տեղից Զորաց Տիրոջ բարկությունովը եւ նրա բորբոքյալ բարկության օրը։ Եւ պիտի լինի ինչպես մի հալածված ադյամն եւ ինչպես ոչխարներ, որոնք հավաքող չունեն, ամեն մարդ իր ժողովրդին է դառնալու, ամեն մարդ փախչելու է իր երկիրը։ Ամեն ով որ գտնվի, պիտի խոցվի, եւ ամեն ով որ բռնվի, սրով պիտի ընկնի»։ Այո, սիրելիներ, այդ օրը կա, Աստծո բարկության օրը կա, որ ազգային հարցերը ավելի պետք է սրվեն։ Եւ օր կա, ինչպես Հռոմայեցիս թղթում ասում, որ Աստծո բարկությունը հայտնվելու է մարդկանց անիրավության եւ ամբարշտության վրա։ Այդ մասին Հայտնության գրքում գրված է, սիրելիներ։ Երկիրը ամբարիշտներից պետք է մաքրվի եւ երկրի վրա պետք է մնան այն մարդիկ, որոնք խոնարհված են Աստծո առջեւ։ Եւ դրա համար շարունակության մեջ լսում ենք, սիրելիներ, Եսայի մարգարեության 2-րդ գլխի համար 14-ից. «Եւ բոլոր բարձր սարերի դեմ եւ բոլոր վեր ելած բլուրների վրա եւ բոլոր բարձր աշտարակի վրա եւ ամեն պարսպի վրա եւ Թարսիսի բոլոր նավերի վրա եւ բոլոր ցանկալի տեսարան ունեցողների դեմ, եւ մարդուս ամբարտավանությունը պիտի խոնարհվի եւ պիտի իջնե մարդկանց բարձրությունը, եւ միայն Տերը բարձր կլինի այն օրը, եւ կուռքերը բոլոր բոլորովին բնաջինջ պիտի լինեն եւ պիտի մտնեն ժայռերի եւ պիտի մտնեն ժայռերի այրերի մեջ եւ երկրի խորոչները Տիրոջ ահավորության առաջից եւ նրա վեհափառության մեծությունից, երբ որ նա վեր կենա երկիրը սարսեցնելու։ Այո, Աստված երկիրը պետք է սարսեցնի, մարդիկ պետք է պատժվեն իրանց մեղավորության համար, ամբարիշտության համար, երկիրը ամբարիշտներից պետք է մաքրվի եւ երկրի վրա պետք է մնան այն մարդիկ, որոնք խոնարհված են Աստծո առջեւ։ Եւ լեռան քարոզում հիշում ենք, որ Տեր Հիսուս ասում է երանի հեզերին, որ նրանք պիտի ժառանգեն երկիրը։ Այո, հեզերը հարություն պետք է առնեն, պետք է հափշտակվեն եւ Տեր Հիսուսի հետ երկրի վրա 1000 տարի պետք է թագավորեն։ Երկիրը պետք է վերադառնա իր նախնի վիճակին, այն վիճակին, որ կար մինչև Ադամի մեղք գործելը։ Եւ Սոփոնիայի գրքում նույնպես այդ մասին ասում է, սիրելիներ, Սոփոնիայի մարգարեության 3-րդ գլխի համար 11-ից. «Այն օրը պիտի չամաչես քո բոլոր գործերից, որոնցով ինձ դեմ հանցանք արիր, որովհետև այն ժամանակ կհեռացնեմ քո միջից քո հպարտության զվարճությունները եւ այլևս չես հպարտանա մյուս անգամ իմ սուրբ սարի վրա»։ Չես հպարտանա։ Մարդը ինչով է հպարտանում։ Իրանով, իրան է գովում, իրան է երգում։ Եւ քո միջումը պիտի մնացորդ թողնեմ մի խոնարհ եւ աղքատ ժողովուրդ, եւ նրանք պիտի հուսան Տիրոջ անվանը։ Իսրայելի մնացորդը անօրենություն չեն անելու եւ սուտ չեն խոսելու, եւ նրանց բերանումը խաբեբայության լեզու չի գտնվելու, որովհետեւ նրանք պիտի արածեն ու մակաղեն, եւ վախեցնող չի լինի։ Աստված թող օրհնի, սիրելիներ։ Հիմա վերջում ուզում եմ սա ասել, սիրելիներ։ Աստծո խոսքը այդպես է ասում։ Աստծո խոսքում այդպես է գրված եւ այդպես պետք է լինի, եւ այդ ժամանակը պետք է գա։ Մարդուս ամբարտավան աչքերը պիտի խոնարհվեն եւ պիտի իջնեն մարդկանց հպարտությունը, եւ միայն Տերը կբարձրանա այն օրը։ Հարցը սա է. մեր կյանքում, մեր սրտում ամենաբարձրը Տերն է, մեր սրտերում առաջի տեղը Տիրոջն է, մեր ընթացքը, մեր անձերը ուրացած, մեր խաչերը կրած իրան հետևելն է, մեր պաշտամունքը ինքն է։ Եթե այդպես է, Աստված թող օրհնի, հոգևոր կյանքում աճենք, ինչպես Առակաց 4:18-ում է ասում. «Արդարի ճամփան նման է ծագող լույսին, որ գնալով ավելի է պայծառանում»։ Տեր Հիսուսը ասում է, Հայտնության գրքի վերջերում է գրված. «Արդարը էլ ավելի արդարանա, սուրբը էլ ավելի սրբի»։ Աստված թող օրհնի, սիրելիներ, խոնարհված լինենք Աստծո առջև, եւ Հովհաննես Մկրտչի խոսքերը շատ օրհնյալ են. «Նրան պետք է աճել, իսկ ինձ ցածրանալ»։ Աստված թող օրհնի, որ մեր կյանքում միայն Տերը բարձրանա, Տերը փառավորվի, որովհետև նա մեզ սիրում է, նա մեր համար ամեն բան է արել, Աստված մեր համար Հիսուս Քրիստոսով ամեն բան է արել։ Հիսուս Քրիստոսով մահը խափանված է, լույս է բերված կյանքն ու անմահությունը։ Ինչպես Եբրայեցիս թղթում ենք լսում, սիրելիներ, Տեր Հիսուսը հրեշտակներից ցածացավ, փառքով ու պատվով պսակված մահի չարչարանքի համար, որ Աստծո շնորհքով ամենքի համար մահ ճաշակի, որպեսզի շատ որդիներ մտցնի փառքի մեջ, մտցնի Աստծո փառքի մեջ, Աստծո ընտանիքի մեջ, որպես Աստծո զաւակներ։ Եւ ինչի համար, որպեսզի իրանց կյանքում միայն Տերը բարձրանա։ Աստված թող օրհնի, սիրելիներ, դա ամեն մեկիս կյանքում իրական լինի, մեր կյանքում միայն Տերը բարձրանա, Տերը մեծարվի։ Տեր Հիսուսը հրեաներին ասում էր. «Դուք ինչպես կարող եք ինձ հավատալ, որ իրարից եք փառք փնտրում, եւ այն միակ փառքը, որ Աստվածանից է, չեք փնտրում»։ Տեր Հիսուսը հանդիմանում էր. «Այս մարդիկ իրանց փառքն էին փնտրում, իրանք էին բարձրանում»։ Աստված թող օրհնի, սիրելիներ։